ներկայություն իմ կյանքի մեջ, որը որ Աստված արել է իմ ընտանիքի մեջ, եւ ես հավատում եմ, որ ստեղ շատ ծնողներ, շատ մայրեր, հայրեր այս վկայությունով կմխիթարվեն, կզորանան, կհաստատվեն, եւ եթե կան դժվարություններ, ես հավատում եմ հույս կծակի։ Թող Աստված օրհնի մեզի։ Ես ուզում եմ կարդալ Սաղմոս 32:6-րդ խոսքը առաջի մասից. Այսօր համար ամեն աստվածապաշտ աղոտ պետք է ներ քեզի։ Այսօ խոսքի մեջ կա գրված, եթե դու անես, քեզ կորտնեմ, եթե պահես ու եթե չպահես, բայց ստեղ սիրելներ գրած է, ամեն աստվածապաշտ պիտի աղոտ կանի։ Պիտի աղոտ կանենք, որովհետև աղոտքի մեջ կա հաղթություն, աղոտքի մեջ կա զորություն, աղոտքի ժամանակ մարդը մխիթարվում է, սիրելներ, աղոտքի ժամանակ տիրոջ ներկայության մեջ մարդու սրտի միջի հարցերը լուծում Աստված։ Եվ թող այսօր Աստված մեզի օգնի, որ մենք կարողանանք իրապես ունենալ աղոտքի կյանք մեր ներքին սենյակում։ Հավատքի կյանքի մեջ մեզ դժվարություններ կա, սպասում ա մեզի, նեղա ճանապարհը, սիրելներ։ Երբ որ մարդը ունենում ա պարտություն, առաջի պարտությունը մարդը, որ ունենում ա, դա ըլնում ա աղոտքի մեջ, աղոտքի ժամանակ, պարտվում ա աղոտքի մեջ, որովհետև չկա այդ հաղորդակցությունը։ Դրա համար թող այսօր Աստված մեզի օգնի, սիրելներ, եթե մենք հիշենք հին ուխտից, կար մի ընտանիք, Մարգարեի ընտանիք, մի կին և մի երեխա, որի ամուսինը Մարգարե էր և ամուսինը մահացել էր։ Սիրելներ, եվ ես կինը շատ պարտքեր ուներ, եվ այդ պարտքերի տերը ուզում են իրա երեխին տանեն պարտքերի տեղը, եվ ես կինը չգիտեր ինչ աներ, գնաց Աստծո մարդու մոտ, գնաց Եղիայի մոտ, սիրելներ, եւ Աստծո մարդուն ասեց, որ իմ վիճակը սենց է, իմ մարդը ամուսինս Մարգարե էր, շատ պարտքեր ունենք, եւ ամուսինս մահացավ, բայց պարտկատերերը հիմա պարտքերը ուզում են, եթե չտան, իմ երեխին պետքա տանեն։ Սիրելներ, Աստծո մարդը իրան խորհուրդ տվեց, ասեց, գնա տուն, դուրդ գոցի, մտիր քո ներքին սենյակը, եւ սկզբից հարց տվեց, ինչ ունես տունը, ասեց, մի քիչ յուղ ունեմ, ուրիշ բան չունեմ։ Աստծո մարդը ասեց, գնա ներքին սենյակդ մտի, դուրդ գոցի, հարևաններիցդ ամաններ հավաքի, եւ այդ յուղդ այդ ամանների մեջ լից, այդ յուղը չի պակասելու, մինչև բոլոր ամանները լցվեն։ Եվ սիրելներ, ես կինը եկավ տուն, հարևաններից բոլոր ամանները դատարկ հավաքեց, եւ իրա երեխայի հետ սկսեց այդ յուղը լցնել բոլոր այդ ամանների մեջ, եւ այդ յուղը չպակսեց, մինչև բոլոր ամանները լցվեցին, եւ կինը երեխային ասեց, «Բեր աման», ասեց, «Էլ չկա, բոլորը լցված են»։ Սիրելներ, այսօր հավատքի կյանքի մեջ, մեր կյանքի մեջ առաջանում են դատարկություններ, առաջանում են դժվարություններ, բայց Աստծո խոսքը մեզի ուղում է ներքին սենյակը մտնելու, աղոտք անելու, եւ երբ որ ներքին սենյակի մեջ աղոտքի ժամանակ հաղորդություն կա Աստծո հետ, բոլոր այդ դատարկ անոթները լցվում են, սիրելներ, յուղով, եւ այդ ժամանակ, սիրելներ, մենք այսօր ինչքան պարտք ենք, եւ Աստծո խոսքը ասում է, եթե ոսողի հետ կգնաս, ճանապարհին քո պարտքը տուր, հաշտվի։ Այսօր ինչքան իրար սիրելու պարտական ենք մենք, այսօր ինչքան մենք իրապես պետք ա սիրենք, այնպես ինչպես Հիսուսն ասել, գրածա, ոչ մի բանի մեջ իրար պարտական մի եղեք, միայն սիրո։ Եվ այսօր այդ սերը մենք չենք կարողանում տանք, եվ էդի պետք ա վերցնենք Աստծուց, լցվենք և տանք, սիրելներ, և թող այսօր Տերը մեզի օգնի։
Տերը մեզի թող զորացնի։ Ղուկաս ավետարանում 18-րդ գլխում առաջի խոսքում Տեր Հիսուս Քրիստոսը մի առակ ասում, սիրելներ։ Ես ուզում եմ առաջի խոսքը կարդամ եւ մյուսը բանավոր ես կարծում եմ շատերս կարտացել են, գիտենք։ Անոնց առակ մնա լսավ այս բանի վրայով, թե պետք է ամեն աթեն աղոտ կնել ու չձանձրանալ։ Թող Աստված մեզի օգնի, եթե կա ձանձրանալու աղոտքի մեջ, այսօր մենք պետք է իրապես չձանձրանանք։ Մեր ձեռքերը թող չիշնեն, միչև մեր ձեռքերը բարձրացած ասիրելներ, մեր կյանքում հաղթություն կա, մեր կյանքում կա մեծ պատերազմներ, ներքին պատերազմներ, դրսի պատերազմներ, մտքի պատերազմներ։ Եվ երբ որ Իսրայելի բանակը պատերազմի մեջ էր, սիրելներ, երբ որ Մովսեսի ձեռքերը բարձր էին, Իսրայելի բանակը հաղթում էր, բայց երբ որ Մովսեսի ձեռքերը իջնում էին, Իսրայելի բանակը, սիրելներ, պարտվում էր։ Եվ այսօր ես տեսնում եմ Իսրայելի բանակին, եւ այսօր մեր ձեռքերը պետք է միշտ բարձր լինի դեպի երկինք, եւ պատերազմը հաղթել արդեն մեր Տեր Հիսուս Քրիստոսը Գողգոթայի խաչի վրա, սիրելներ։ Եվ այդ հաղթությունը, եղբայրները արդեն նշեցին, հավատքով մեզի պետք է վերցնել։ Միայն մեզի պետք է ներքին սենյակում, աղոտների մեջ, իրապես սկալով, փնտրելով, թակելով, եւ կբացվի մեզի, կգտնենք, սիրելներ։ Թող Աստված մեզի օրհնի։ Հոլանդիայում, երբ որ սկսվեց արթնությունը, ես 2000 թվին առաջի ապաշխարողներից մեկն էի։ Եվ երբ որ շատ արթնություն կար, ու մեզ շատ սովորոցնող եղբայրներ չկային, ավակ եղբայրներ, տարեց եղբայրներ մենք չունեինք, փորձ ունեցող եղբայրներ չունեինք, եւ մենք Աստծո խոսքը տարածելով, սիրելներ, մոռացանք մեր ընտանիքները։ Ես ունեի երկու երեխա, եւ ուզում եմ վկայեմ այսօր, թե ինչ ա Աստված արել իմ հետ եւ իմ ընտանիքի մեջ։ Երեխեքը փոքր էին, երբ որ մենք հավատքի եկանք, 7 տարեկան, 8 տարեկան։ Մեզ հետ գալիս էին պաշտամունքի, ձերքերը բռնում էին, խելով գալիս էին։ Սիրելներ, բայց երբ որ մեծացան, Եվրոպան ամենա վատ երկրներից մեկը Հոլանդիան է, ամենավատ երկրներից մեկը, որը դպրոցներում էլ են սովորեցնում Աստծո խոսքին հակառակ։ Սիրելներ, եւ եկավ ժամանակը, երեխեքը մեծացան, եւ մենք երեխեքին ուշադրություն չդարձնելու պատճառով, եկավ ժամանակ, իմ երեխան օրեցօր ես տեսնում եմ, որ փոխվում է։ Օրեցօր ես նկատում եմ, որ ինքը դեպի աշխարհ է գնում։ Եվ եկավ մի օր, սիրելներ, որ ինքը էլ չուզեց գա պաշտամունքի։ 18 տարեկան երեխա, 17։ Եվ սիրելներ, ես ուրիշ բան չունեի անելու, խնդրում էի, աղաչում էի, բայց չկար հնար։ Եղբայրներին խնդրեցի, եկեղեցին աղոտները առաստված գնում էր։ Եվ ես որոշեցի, սիրելներ, որ թակել երկնքի դուռը, թողել ամեն բան, եւ 2 տարի ամեն օր առավոտ ժամը 4-ից ես սունկի վրա էի։ Եվ իմ հայացքը դեպի Աստված, դեպի երկինք։ Սիրելներ, ես հավատում եմ, շատ ծնողներ կան, որ այսօր երեխեքը ստեղ չեն, եւ իրանց փապագնա, որ երեխեքը այս վայրում գտնվեն, որովհետև երկրի վրա չկա ավելի լավ տեղ, որը որ եկեղեցին է, որտեղ ներկա է Աստծո որդի Հիսուս Քրիստոսը։ Եվ եղավ ժամանակ, եղբայրները Գերմանիայում մի քիչ գործ կար, եկեղեցի են նորոգում, խնդրեցին, որ հայ եղբայրությունից գնան օգնեն,
Եվ մենք եղբայրներով գնացինք այնտեղ եւ հարցրեցինք, երբ կա աշտամունք կամ աղոտկա ժամ, որ մենք մասնակցենք։ Մեզի ասեցին, որ չորեքշաբթի, ուրբաթ եւ կիրակի։ Եվ մենք չորեքշաբթի օրը, երբ որ գնացինք աշտամունքի, աղոտկա ժամի աշտամունք էր։ Եվ մենք մտանք այդ աղոտկի մեջ, մենք գնացինք մի քիչ ուշացած, ծունկի եկանք եւ աղոտ կարինք։ Սիրելներ, ինձի մոտի կացավ մի եղբայր, Սուրբ Հոգով լցված, մարգարեություն արեց, ասեց, զավակս, ես քո աղոտները լսում եմ, ես քո արդյունքները տեսնում եմ, եւ շատ շուտով ես քո սիրտը կուրախացնեմ։ Սիրելներ, այդ եղբայր ինձ չէր ճանաչում, եւ իմ սիրտը մեծ ուրախությունով լցվեց։ Ես Գերմանիայից վերադարձա մեծ ուրախությունով։ Անցավ մի որոշ ժամանակ, ոչ մի փոփոխություն չկա։ Ես իմ աղոտները ավելին սկսեցի անել, սիրելներ։ Ես ուզում եմ անկեղծ ասեմ, ես աղոտ չէի անում արդեն ծունկի վրա։ Ես պարկում էի և ժամերով լացում էի։ Ասում էի, Տեր, քո խոսքը ասելա, խնդրեցեք, պիտի տրվի, թակեք, պիտի բացվի։ Եղբայրներ, քույրեր, օրերից մի օր, ես ժամը 4-ի աղոտքին, երբ որ վեր կացա, աղոտք արեցի, եւ արդեն չէի կարում քնել, ավետարանը վերցրեցի կարդալու, բացեցի Մարկոս ավետարան, 5-րդ գլուխ, Եվ սկսեցի կարդալ։ Եվ դա գրած է Հայրոսի մասին, որ իր աղջիկը շատ հիվանդ էր։ Եվ երբ որ այդ տեղը բացեցի կարդացի, Աստված սկսեց իր խոսքով խոսել ինձի հետ։ Եվ իմ աղջիկը այդ վիճակի մեջ, սիրելներ, եւ ես սկսեցի կարդալու մեջ լացել եւ աղոթել։ Եվ Տերը սկսեց իր խոսքով խոսել ինձի հետ։ Հայրոսը եկել էր վարդապետի մոտ եւ ասում էր, իմ աղջիկը հիվանդ է, եթե դու գաս, ձեռքդ դնես, կբժշկվի։ Սիրելներ, եւ ես ասում էի, Տեր, ես Աստծուն պաշտում էի, Աստված իմ տան մեջ էր, բայց իմ աղջկա համար պետքա գար, որ իրան բժշկեր։ Սիրելներ, իմ սիրտը լցվավ ուրախությունով, ասի, Տեր, ես էլ Հայրոսի պես մի մարդ, մի գուցե Հայրոսի պես քո առաջ չեմ քայլում, բայց ես քեզ սիրում եմ և ուրիշ տեղ չունեմ գնալու, իմ հայացքը միայն քեզ է։ Եվ երբ որ ես այդ աղոտները անում էի, սիրելներ, և կարտացի Հայրոսի վիճակը, որ իր տնից եկան, Ասին, Հայրոս, բավական է աղոտ կանես, քո աղջիկդ մեռած է։ Բավական է վարդապետին անհանգստացնես, քո աղջիկդ մեռած է։ Եվ սիրելներ, իմ կինը ստեղ նստած է։ Շատ անգամ ես լսել եմ, ես չեմ մեղադրում, բայց ինքը ասում էր, չես տեսնում, որ աղջիկդ սիրում է աշխարհ։ Բայց սիրելներ, ես իմ հայացքը երկնքից չէի կտրում։ Եվ ստեղ ասում են, Հայրոս, վարդապետին մի անհանգստացրու։ Եվ այսօր շատ երևույթներ մեր ձեռքերը թուլացնում են, որ մեր վարդապետին չանհանգստացնենք։ Ինչքան աղոթում է, այդքան դրությունը ավելի վատանում էր, բայց սիրելներ, կենդանի Աստված։ Եվ երբ որ Հայրոսը լսեց ընտանիքի այս վիճակը, որ աղջիկը արդեն մահացել է, և այդ խոսքը ընկավ Հիսուսի ականջը։ Եվ սիրելներ, ես ուզում եմ կարդամ 5-րդ գլուխ 35 խոսքից և 36 խոսքը։ Երբ ինքը դեռ կխոսեր, ժողովրդապետը տունեն ոմանք եկան ու ասին, աղջիկը մեռավ, ալ ինչու վարդապետին կհոգնեցնես։
Իսկ Հիսուսը սած խոսքը լսելով, լսելու պես ժողովրդապետին ասավ. Մի վախենար, միայն հավատա։ Հալելույա։ Տիրոջ խոսքը կենթանի է, սիրելներ։ Եվ այդ խոսքը, որ Հայրոսին ուղվեց այդ կարդալու ժամանակ, սիրելներ, այդ խոսքը Աստված ուղեց ինձի. Մի վախեցիր։ Գրածա, որ աղջիկդ մեռած չի, քնած է։ Հալելույա։ Սիրելներ, շատ ժամանակ Սատանան խաբում ասում է, այլ հնար չկա, այլ չկա ճանապարհ, այլ չկա դուռ, բայց երկնքում Աստված բացված դուռ աթող է մեզ համար։ Եվ եթե կան այսօր ծնողներ ստեղ, որոնց ձեռքերը արդեն թուլացել է, իջած է ներքև, որոնք էլ չեն կարող երևույթը ցույց տալիս ավելի վատ, ես ուզում եմ ասեմ, որ կա Աստված, որ ավելի զորավոր է բոլոր երևույթներից, եւ չկա իր համար անհնարին բան։ Եվ սիրելներ, օրերից մի օր ես տեսա իմ աղջիկը սկսել է աղոտ քանել եւ շատ բարձր։ Ես երբ որ գնացի իր սենյակի մեջ, ինքը հավաքում էր իր վեշերի մեջ ինչ որ իրան պետք չէր, երկու սունկա հավաքել էր իր շորերից, հավաքել էր ինչ որ աստվածապաշտության հաճելի չի, լծրել էր սունկեն եւ ուզում էր տաներ թափեր։ Ես իրան կանգնացրեցի, ասի, ինչ ա եղել, ինչի համար ես այս բանը անում։ Գիտեք, ինձ ասեց, հայրիկ, երկու տարիա քո աղոտները չեն թողում ես քնեմ, երկու տարիա ինչ ես թողել եմ եկեղեցի, Հիսուս ինձ հանգիստ չի տվել, ես գիշեր Հիսուս ինձ այցելեց, ես ուզում եմ իմ սիրտը տամ Հիսուսին։ Սիրելներ, իմ սիրտը լցվավ ուրախությունով, իրար հետ աղոտ կարեցին, չանցավ մի ամիս, Աստված օրհնեց, սիրելների աղջիկը մկրտվավ, ծառայում էր եկեղեցում խորում, ամուսնացավ եկեղեցում, հիմա ունեմ 4 թոռներ, գալիս են եկեղեցի եւ միշտ իրանց տեսնելուց իմ սիրտը լցվում է ուրախությունով եւ ես փարաբանում եմ կենդանի Աստծուն։ Եղբայրս, քույրս, միգուցե այդ ձայները այսօր քեզ են խոսում, միգուցե քեզ երևույթը ստիպում է, որ էլ աղոտ չանես, բայց այս վկայությունը թող քեզի լինի, քո համար, թող Աստծո խոսքը այսօր քո սրտի հետ խոսա, կենդանի Աստված, որ իր մոտ անհնարին բան չկա, եւ թող Աստված մեզի օգնի։ Սիրելներ, Հիսուսը երբ որ կանգնած էր Ղազարոսի գերեզմանի մոտ, եւ երբ որ իր ձայնը վերցրեց եւ աղոտ կարեց, շատ օրտնյալ խոսք ասեց, եւ այդ խոսքը մեզ համար էր. Հայր, ես գիտեմ, որ դու ամեն ատեն ինձի լսում ես, Աստված լսում է իր զավակների աղոտքը, սիրելներ, եւ թող այսօր Տերը մեզի օգնի, Տերը մեզի զորացնի, որ մենք կարողանանք իրապես, սիրելներ, աղոտքի մեջ չթուլանանք, վստահենք մենք Տեր Աստծուն, եւ մեր ձայնը իրան լսել տանք։ Եվ ուզում եմ մի տեղ կարդամ, որից հետո մենք կգանք աղոտքի։ Երկ 8-րդ գլուխ, 13 խոսքը ուզում եմ կարդամ, եւ կգանք աղոտքի, սիրելներ, շատ օրտնյալ խոսքա։ Ով պարտեզի մեջ նստող, ընկերներդ քո ձայնը կլսեն, ինձյալ լսել տուր։ Սիրելներ, մենք մեր ձայնը շատ անգամ լսել տալիս ենք, մեր հոգսը, մեր դժվարությունը պատմում ենք մեր ընկերներին, եղբայրներին, եւ դա շատ կարեւոր է, որ ավակ եղբայրները աղոթեն հոգսի համար, եկեղեցին աղոթի, բայց դե ասում ա, քո ձայնը լսել ես տալիս քո ընկերներին, ասում ա, քո ձայնը ինձի լսել տուր։ Եվ այսօր մենք ծունկի վրա, եւ եթե կան մեր ընտանիքների մեջ դժվարություններ, սիրելներ,
մտնենք ներքին սենյակը եւ մեր ձայնը իրան լսել տանք։ Ամեն։ Yeah.